Ո՞րն է մայրաքաղաք Երևանի ամենահին փողոցը։ 2014 և 2016 թվականների պեղաշրջանների ընթացքում հայ-ֆրանսիական հնագիտական արշավախումբը Էրեբունի ամրոցի Խալդի Աստծո տաճարի պատերից մեկի երկայնքով բացել է մի խճապատ փողոց։ Այն ունեցել է նաև ջրահեռացման համակարգ, ինչի մասին վկայում է փողոցի միջնամասի երկայնքով արված հատուկ ակոսը։ Քրիստոսից առաջ 7-րդ դարի կեսերին փողոցը մեծապես վնասվել է հուժկու երկրաշարժի պատճառով, ինչի հետևանքով այն փակվել է պատով և կորցրել իր նախնական նշանակությունը։ Էրեբունի ամրոցում բացված փողոցը կարևոր նշանակություն ունի Ուրարտուի հնագիտության համար։ Բացի այդ, այն հանդիսանում է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում երբևէ պեղված ամենահին ուրարտական փողոցը։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։